Ես ընդհանրապես կարծում եմ, որ մենք չափից ավելի ենք կարևորում այդ պաշտոնականությունները կամ պաշտոնատեղափոխությունները, ի վերջո սա այդքան կարևոր հարց չի։ Այո, ես համաձայն եմ, որ կարևորագույն հարց անվտանգության հարցն է եւ պիտի նայենք ապագային, բայց ապագա կառուցելու համար մենք նաեւ անցյալը պիտի մաքրենք։ Այսինքն Արցախում նույնպիսի խնդիրներ կան, ինչ որ Հայաստանի մյուս մարզերում է եղել, ներառյալ Երևանում։ Այսինքն հարցեր կան, որոնք պիտի պատասխան տան այդ նախկին եւ ներկա գեներալներ եւ իշխանավորներ։ Սրա հարցը կա, եթե մենք ուզում ենք ժողովրդավարություն, մենք չենք կարող առանց հասկանալու անցյալը, առանց այդ մարդկանց անցյալը հասկանալու անել։ Ինչ վերաբերում է անվտանգության հիմնական առանցքը, ողնաշարը, մնում է բանակը միասնական բանակ է, այսինքն այդպես եղել է եւ այդպես մնում, անալ իրականացնում է իր խնդիրները։ Հիմա ով կլինի, ինչ պաշտոնի կլինի, դա ավելի շատ այդպես ներքին վարչական խնդիր է։ Դա մեր խնդիրն է, ներքին վարչական խնդիրն առավել եւս Պալասանյան արձես չեմ հասկանում։ Ինքը իհարկե շատ ավելի շուտ պիտի հրաժարական տար, մինչեւ այդ շարժումը ինչ որ ստեղծել, մինչեւ այդ ամբողջը արդեն ասվեց Արցախից, որ ունենալով պետական պաշտոն սկսել էր որոշակի հանդիպումներ, բան, դա պիտի արվել, չի արվել այն ժամանակ, հիմա է արվել։ Հարցը շատ պարզ է իմ կարծիքով։ Արդյոք ներկա վարչա խմբի մնալու պարագային, եւ եթե ընտրությունները տեղի ունենում մյուս տարի, մենք ունենանք իսկապես ժողովրդավարական ընտրություններ Արցախում, թե չենք ունենա։ Որտեւ այստեղ հարցը առաջանում, օրինակ եթե Երևանում Սերգ Սարգսյանը մնար իշխանության, մենք դեկտեմբերին կունենանք ժողովրդավարական ընտրություններ, թե չենք ունենա։ Ահա, դե հիմա հարցը առաջանում, բայց եթե մենք Արցախում չենք ուզում հիմա փոխենք, մարդկանց ձեռը թողում ենք այդ վարչական լծակները, թողում ենք այդ փողերը, չէ, տարբերակը ես ինչ որ ես նայեք, ես իմ սկզբունքը ասեմ, այսպես է, բազմաթիվ, ես դապես Արցախ համարում եմ Հայաստանի մարս, բայց որպես այսպես ասած միջանկյալ անցումային եւ իրողությունները գիտակցելով այսօրվա կարճաժամկետ առումով, գիտակցում եմ, որ այսպես ասած դիմաց ընտրությունները անխուսափելի են, հետևաբար ավելի լավ է ունենալ լավ ընտրություններ, քան վատ ընտրություններ, այսինքն դնել ուղակի բոյկոտել, ասել, որ մարզում չեն կարող լինել ընտրություններ, դրանով հարցը չի փոխվելու։ Հիմա ես ինչ որտեղ տեսում եմ այդ, որ հնարավորինս միգուցե այ եթե մենք մեզ համարում ենք հիմա ավելի ժողովրդավարական եւ ոնց որ թե այդպես է, պիտի փորձենք նաեւ այդ, եթե կուզեք, անգամ լծակներ ազդեցությունը օգտագործենք Արցախի մարզում, դա որովհետև նայեք, թվով փոքր հասարակություն է, դա բնական է, չէ, եթե փոքրաթիվ է հասարակությունը, եթե քաղաքացիական հասարակությունը, հենց ելնելով իրավիճակից, այդ պատերազմական իրավիճակից, այդ կան զարգացած, չէ, ամբողջը թույլ է։ Այո, այդ պետք է ամբողջ օգնել անկախ ելեմ կրկնում Արցախի կարգավիճակից։ Դա միգուցե պետք է, ես կարծում եմ, որ առաջիկայում ճիշտ կլներ, որ խորհրդարանական, ոչ խորհրդարանական ուժեր, միգուցե անհատ մարդիկ, միգուցե նաև Արցախից ներկայացուցիչներ, մի, չգիտեմ, խորհրդակցության նման մի բան լիներ, հավաքվեն դրա շուրջ, մի, չգիտեմ, ձևաչափը չեմ կարող հիմա ասել, մտածելապես, եւ խորհրդակցությունը արվի, միասին հասկանանք, ըմբռնենք, ոնց ասած, մեր ընտանեկան գործն է, արտանին գործը, ոնց ենք այդ ինչ խնդիրներ կա եւ ոնց ենք լուծում, առավել եւս, եթե իսկապես վտանգ կա, որ կարող է նաեւ այդ պայքարը փողոց դուրս գա, իսկ դրա մասին նշվեց, նաեւ ինչ որտեղ դա կանխելու համար, որովհետև մենք չգիտենք այն ինչ որ դուրս է գալի փողոց ինչ զարգացումներ ա ունենում վաղը, դա կարող է բավականին տհաճ անակնկալներ իր մեջ պարունակի, այսինքն եկեք հիմիկվանից արդեն զբաղվենք, իսկ եթե ստացվի այնպիսի մի բան, որ օրինակի համար նոր ժամանակավոր վարչակարգ կձևավորվի, որի խնդիրը կլինի առաջիկա ընտրությունները ճիշտ կազմակերպել, ասենք սուտ ժամանակավոր են բանկար Ռուսաստանում, չէ, ու չիջիզելնե Սաբրանյան նման մի բան, միգուցե նաև կարելի է այդ ճանապարհով գնալ, բայց այսօր դեղատոմսեր չունեմ, բայց ես մի բան եմ հստակ հասկանում, որ բացի թողի ենթարկել չի կարելի, պետքա արդեն նստել հիմիկվանից խոսել եւ ընդհանուր ինչ որ